2023 թվականի ընթացքում Ադրբեջանի ազատագրված տարածքներում ճանապարհների եւ երկաթուղիների չինարարության վերականգնման եւ վերակառուցման նախագծերին հատկացվել է ընդհանուր առմամբ 3 միլիարդ 675.9 տասնորդական միլիոն մանատ։ Այս մասին ասված է նախարարների կաբինետի 2023 թվականի գործունեության մասին զեկույցում։ Այդ միջոցները ֆինանսավորվել են պետբյուջետում պետական կապիտալի ներդրումների ծախսերի հաշվին եւ օգտագործվել ամբողջությամբ, ասվում է զեկույցում։ Օրվա գլխավոր լուրերը դիտում եք Բաքու TV International-ի եթերում։ Հայաստանը մոլորվելով սահմանահատած մերզին ծառայող Ռուսլան Փանահովին վերադարձրել է Ադրբեջան։ Սպասվում էր, որ Երևանը մերզին որի միջոցով կօգտվի Բաքվում պահվող հայերին ազատ արձակելու համար։ Նրա դեմ բարձրացված մի քանի մեղադրանքը հաշվարկված էր հենց դրան, սակայն նրանք հրաժարվեցին քրեական գործ հարուցելուց և մերզին որին հանձնելը բարեկամքի դրսևորում անվանեցին։ Նման կարծիքին է քաղաքագետ Ասիֆ Նարմալլը։ Հասկանալի է, որ սա բարեկամքի ժեստի դրսևորման հետ կապ չունի, նկատի առնելով, որ վերջին անգամ 32 հայի դիմաց փոխանակվել էր մեր երկու զինվորը։ Այս առումով Հայաստանի նման հնարավորությունը կորցնելը կարող են այլ պատճառներ ունենալ։ Հնարավոր է, որ Ադրբեջանը մեր զինվորին վերադարձնելու ուղղությամբ Հայաստանին ստիպելու քայլեր է ձեռնարկել, սակայն դրանք պարզ չեն, հղման կետ չունեն։ Սակայն Փանահովի նկատմամբ լուրջ հոդվածներով քրեական գործ հարուցած Երևանին մի քանի օրվա ընթացքում նահանջելու համար լուրջ պատճառներ կան։ Հայաստանում բոլորը ղեկավարներից սկսած մինչև շարքային քաղաքացիներ ռևանշիստական մտքերով պատրաստում են Ադրբեջանի դեմ պատերազմի։ Այս մասին մարտի 5-ին կայացած խորհրդարանելի ագումարն իստում իր ելույթի ժամանակ ասել է Միլի Մելիսի պատգամավոր Ֆազայլ Աղամալան։ Նա ընդգծել է, որ Երևանը դաշին կնքելով Ֆրանսիայի և Հունաստանի հետ փորձում է դրանք օգտագործել զինվելու համար։ Ադրբեջանը պայքարում է իր անկախության ու ինքնիշխանության համար։ Մենք գնալու ենք մինչև վերջ, մենք ոչ մի ուժի առջև չենք հանձնվելու։ Աղամալիի խոսքով, քանի դեռ Հայաստանը գերժամանակակից զենքերով չի սպառա զինվել, Ադրբեջանը ռազմական գործողությունների միջոցով պետք է օկուպացիա հաստատի իր 8 գյուղերը։ Իմ կարծիքով իրադարձությունների ընթացքը ամենևին հաճելի չէ։ Դիմելով մեր հարավթայինակիցներին ասում եմ, որ պետք է կամ սովորել թույլ չտալու Իրանի տարածքով տարբեր երկրներից Հայաստան զենք բերել, ինչպես դա եղել է հայրենական պատերազմի ժամանակ։ Ադրբեջանը խաղաղասեր քաղաքականություն է վարում, որը հիմնված է մարդկային արժեքների վրա։ Միլի Մելիսին իստում ելույթին ոցող պատգամավոր Մալահատ Իբրահիմգզին հիշեցրել է պետության ղեկավարի երթման առողջության ժամանակ արտահայտած կարծիքները։ Պատգամավորը հայտնել է, որ նախագահը մեր ընտանիքը թուրքական աշխարհն է, ասելով՝ շատ կարևոր ուղերձներ է հղել։ Մալահատ Իբրահիմգզին հանդես գալով կոնկրետ նախաձեռնությամբ անդրադարձել է պետության ղեկավարի կարծիքներին։ Այս տարի լրանում է Կովկասի իսլամական բանակի հրամանատար Նուրու Փաշայի ծննդյան 155-ամյակը, ով բացառիկ դեր է խաղացել Բաքվի հայ դաշնակիցների մաքրման գործում։ Բաքուն և Ադրբեջանը հայ դաշնակիցներից մաքրելու օրվանից 75 տարի անցել։ Եկել է ժամանակը և պետք է կոնկրետ քայլեր ձեռնարկել Նուրու Փաշայի անունը հավերժացնելու համար։ Պատգամավորը առաջարկել է Բաքվի նշանավոր վայրերից մեկում կանգնեցնել Նուրու Փաշայի հուշարձանը։ Ընդհանրապես պետք է քայլեր ձեռնարկել Նուրու Փաշայի անունը հավերժացնելու ուղղությամբ։ Ցանկացած փողոց պետք է կոչվի նրա անունով։ Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայիփ Էրդողանը հայտարարել է, որ նախապատասխանատվական աշխատանքներ են տարվում իր երկրի հարավային սահմանների երկայնքով Իրաքում և Սիրիայում առկա սպառնալիքները վերացնելու համար։ Այս մասին պետության ղեկավարը խոսել է նախարարների կաբինետին ինստից հետո։ «Մենք պատրաստում ենք ավարտել անվտանգության օղակը մեր իրաքյան սահմաններում։ Հուսով ենք, որ այս ամառը մենք ընդմիշտ կլուծենք մեր իրաքյան սահմանների հարցը։ Մենք կոչ ենք անում բոլորին տարածաշրջանում հարգել մեր անվտանգության ռազմավարությունը, որում մենք հստակ բացատրել ենք նրանց. Հակառակ դեպքում նրանք կլինեն լարվածության պատճառ», հայտարել է Էրդողանը։ Նա հավելել է, որ նախապատրաստական աշխատանքներ են տարվում նրանց համար, ովքեր կարծում են, որ կարող է նահաբեջական կազմակերպության հետ միասին ծնկի բերել Թուրքիային նրա հարավային սահմանների երկայնքով։ Այսօրվա համար վերջ, Ադրբեջանի և աշխարհի փաստերին տեղյակ լինելու համար շարունակեք դիտել օրվա գլխավոր իրադարձությունները Բաքու TV International-ի եթերում։